Բարոն Պապիկյանի հետ որոշել ենք անձամբ ձեզ շնորհակալություն հայտնել եւ այս շնորհակալությունը մենակ ձեզ չի վերաբերում, մեր Հայաստանի առողջապահական համակարգի աշխատողներին, ձեր գոհեկաներին, որոնք այս ընթացքում իրականում հերոսական ծառայություն ու մատուցան։ Այնուց էլ խոնարհվում մեր զինվորների առաջ, իրականում խոնարհում նաեւ ձեր առաջ։ Այն ինչը դուք հրալըք, սա ընդամենը մեր ին ամենափոքր հնարավորությունն է, որը ընձեռնվալա ու փոխանցումը ասնուք ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Նույն կենաց մահով պատերազմը դուք տվալըք ձեր դաշտում։ Պարտադրված պատերազմը լալ, մունք շնքոզալ, այդ պարտադրված պատերազմում ազգ միավորվալա և ազգովի մունք պատերազմելուք, տա աստված էլ վիրավոր չկյա, կյա մենակ հիվանդ։ Եվ իրականում նույցոզում է շնորհակալությունը լսին նաև Հայաստանի Հանրապետության և նաև արդեն Սփյուռքից տարբերալ երկրներից ժամանած մեր առողջապահության բնագավառի բոլոր բժիշկներ, բուժքույրեր և այն մնացած կրտսեր մասնագետներ, որոնք մեր երեխաների, մեր եղբայրների, քույրերի կյանքը փրկավան։ Շնորհակալություն ձեզ։